Հայկական հեռուստաեթերի առաջին և միակ հաղորդաշարը, որն անդրադարձավ մեր հայ շոու-բիզնեսի ամենից, ամենաիրադարձություններին տալով մեջ ժգրիտ և հավաստի պարզաբանումներ, դա իհարկե ամենից ամենանևողջույն։ Դուք շարունակում եք դիտել ամենից ամենաժամանցային եթերը և այս պահին ձեր էկրաններին է ամենից ամենաաստղային շուքերթը, որը վարում եմ ես Լեաննա Տերմինասյանը։ Եվ համաձայն ստեղծված ավանդույթի հաղորդման այս հատվածում ես ցանոթացնում եմ ձեզ, թե որ աստղերն այս անգամ ընդգրկվեցին մեր ովենախ օրագրի շրջանակներում։ Այս շաբաթով է նախորագրի շրջանակներում հայտնվեցին Մկո Քեբաբչյանը, Լիդուշիկը և Ագնեսա Շահնազարյանը։ Գուշակելու են նրանք, ով է նախորագրի այսօրվա հերոսին բացահայտվելու է քիչ անց։ Հետևեք եթերին։ Ով է նախորագրին, մենք դեռ այսօր կանդրադառնանք, դե իսկ այժմ հայտարարում եմ մեր այսօրվա հիմնական անվանակարգը, ամենից ամենաաստղային ինստագրամյան էջեր։ Թերևս բոլորն ինձ հետ կհամաձայնվեն, որ մարդկանց մեծամասնությունն այսօր գրանցված է ինստագրամում, իսկ որոշ մարդը դրանցից ինստագրամը համարում են կյանքի անբաժանելի մասը։ Այսօր իհարկե ինստագրամը դարձել է PR-ի ամենակարևոր գործիքներից մեկը, որը կարող է աշխատել ինչպես ի օգուտ, այնպես էլ ի վնաս մարդկանց։ Ինստագրամում կարելի է գտնել տարբեր տեսակի տեղեկություններ, նորաձևության, խոհանոցի, կինոյի, երաժշտության, վերաբերյալ էլ չեմ խոսում մեգա աստղերի մասին, որոնք պարբերաբար տեղադրում են տեղեկություններ իրենց անձնական կյանքից և աշխատանքային գործընթացների։ Բնականաբար ժամանակին զուգընթաց քայլում են նաև մեր հայկական շոու-բիզնեսի ներկայացուցիչները և շատ ակտիվ վարում իրենց ինստագրամյան էջերը, պարբերաբար տեղադրելով տարբեր տեսակի տեսանյութեր, լուսանկարներ, ստորիներ, մտնում նաև լայվ և այդ ամենով ներկայացնում իրենց անձնական կյանքը և իրենց աշխատանքային գործընթացները։ Մենք պարբերաբար անդրադառնում ենք այս թեմային և բացահայտում ձեզ համար մեր հայկական շոու-բիզնեսի նորանոր ամենից ամենաինստագրամյան աստղային էջեր։ Հետաքրքիր բացահայտումներ և անկեղծ խոստովանություններ դիտում ենք հենց այս պահին։ Ինստագրամում, ինչպես նաև Facebook-ում, հաճախ չեմ տեղադրում լուսանկարներ, տեսանյութեր, սթորիներ, սակայն իմ հեռուստանախագծերի էջերի ակտիվությունը միշտ ուշադրության կենտրոնում է պահում նաև իմ սոցիալական էջերը։ Դիանա Գրիգորյան։ Ինստագրամյան էջս բացել է Ժաննա Բուտուլյանը 2016 թվականին մետրոյում։ Ես Ժաննան և աղջիկս որոշել ենք այդ օրը մետրոյով շրջել և հենց այդ օրը մետրոյում Ժաննան բացեց իմ ինստագրամյան էջը և միանգամից գցեց մի քանի նկար։ Դրանից հետո ինձ մոտ կրկին տիրեց պասիվություն։ Հետո ես հասկացա, որ չի, այս ամենին պիտի լուրջ վերաբերվել, որովհետև իրոք այսօր ժամանակաշրջանը դա է պահանջում, թեպետ երբևէ չեմ վարակվել այդ հիվանդությամբ, այնուամենայնիվ։ Այդ ժամանակ նաև ինձ միացավ Նեկ Դել Ռեյը, Նարեկ Վարդազարյանը, ով ճիշտ ասած նաև վարում է մեր նախագծերի ինստագրամյան էջերը, շատ լավ է վարում և իրեն պիտի շնորհակալություն հայտնեմ, կարելի ասել, որ այնքան էլ ակտիվ չեմ, բայց իմ էջը մշտապես ակտիվ է, որովհետև նախագծերս են միշտ ակտիվ։ Եվ քանի որ իմ նախագծերը մշտապես փայլում են իրենց ակտիվությամբ, մեքենայաբար ակտիվանում է նաև իմ էջը։ Նաև նախագիծը նպաստում է, որպեսզի ավելանան մեր դերասանների, անձնական էջերի հետևորդները և այլն և այլն, այսինքն այս ամենը մի շղթա է։ Դու ավելի լավ ինձ ասա, մեր հետ ինչի էր ինձ կանչել մանկատուն։ Երևի պիտի բարեգործություն անես, մեծ ընբարեր այր։ Դիանա ինստագրամյան էջն իսկապես միշտ ուշադրության կիզակետում է։ Այդ մասին է վկայում նրա հետևորդների մեծ բազմությունը, ինչպես նաև կապույտ նիշը, որին արժանացնում են հատուկ կարգավիճակ ունեցող հանրային մարդկանց էջերը։ Եվ այնուամենայնիվ Դիանան այն օգտատերերից չէ, որոնք օրը սկսում են ինստագրամյան էջի նորություններից։ Օրը սկսում է զարթուցիչի ձայնը անջատելով։ Պիտի արթնանան վաղ 7-ին, քանի որ երեխաներս պիտի գնան դասի։ Ուստի ես չեմ կարող ասել, որ իմ օրը սկսվում է ինստագրամով, վարակված չեմ այդ հիվանդությամբ։ Ես ինձ զերծ եմ պահում այդ ամենից և շատ բաներից էլ անտեղյակ եմ։ Նաև երբևէ չեմ հասկացել այն մարդկանց, ովքեր զուտ ընտանեկան կենցաղային թեմա են քննարկում և դա վերածվում է բամբասանքի։ Էլ չասեմ, որ մարդկանց էջերին հետևելով կարող ես հասկանալ, ով ում հետ ինչ-որ լավ հարաբերության մեջ է, վատ հարաբերության մեջ է, նկարը դնում, նկարը հեռացնում և այլն սրանք երևույթները, որոնք ինձ համար ուղղակի անոմալ են, անհասկանալի են։ Դիանան կատակով փաստեց, որ ինստագրամում գրանցվելու ցանկություն ցուցաբերեց նրա տան նոր անդամը։ Խոսքը ուդել ցեղատեսակի շան մասին է, ում անունն է Մարկո։ Մենք միշտ պահել ենք շուն, նույնիսկ ձեր հաղորդումների ընթացքում մեկ անգամ անդրադարձ եղել է,
Սակայն վերջին շունից հետո ես ինքս ինձ խոստացա, որ այլևս շուն չեմ պահելու, որովհետև երբ որ նա հեռացավ 12 տարեկանում, իսկապես ծանր ապրումների մեջ էի։ Սակայն իմ խոստումը դրժեցին երեխաներս, մեր տան ավազակները, ես միացավ մայրս եւ հետո կարապետը։ Մի օր իմ սենյակում աշխատում էր, մարտի 28-ն էր, տեսա մեր տանը մեկ ամսական Մարկոյին։ Նա հայտնվեց մեր տանը։ Հիպերակտիվ շուն է, ուտել ցեղատեսակին է պատկանում, եւ այո, նա ունի Instagram-յան էջ։ Մայրս մտածեց, որ Մարկոն պիտի պարտադիր ունենա էջ, ցանկեց մեր լավ ընկեր, մեր մտերիմ Նարեկին, Նարեկը բացեց էջը Մարկոյի եւ սկսեցին երեխաներս նկարել, ու արդեն Մարկոյի էջը սկսեց ակտիվանալ։ Այդ ամենին Դիանա Գրիգորյանը հավերեց։ Ընտրեմ 1060 հետևորդ, հետևում է 4 հոգու, աղջիկաս ինձ, Նարեկին եւ մամայիս, ում է լայք դնում, ճիշտ ասած չգիտեմ, չեմ հետևել, սթորիներին ճիշտ ասած չեմ հետևել, բայց կսկսեմ արդեն ավելի ուշադիր լինել այս հաղորդումից հետո, 21-րդ դարի շուն եմ, բայց իհարկե առանց Instagram-յան էջի հնարավոր չէ։ Անդրադառնալով ռուսական շոու բիզնեսի ամենից ամենաազգային Instagram-յան էջերին, կուզեմ հաշտակել ռուսական կինոյի թերևս ամենապահանջված եւ պոպուլյար դերասաներից մեկի, ամենից ամենալավ բարեկամ Ալեքսանդր Զյաչենկոյանն է։ Միանգամից ուզում եմ նշել, որ նա շատ ակտիվ է Instagram-ում եւ պարբերաբար ներկայացնում է իր հետևորդներին տարբեր տեսակի տեսանյութեր, լուսանկարներ, սթորիներ, մեկ-մեկ նաեւ լայվեր։ Ալեքսանդր Զյաչենկոյի տեղադրած տեսանյութերում էլ պահպանվում է նրան բնորոշ հումորը, ինչը բնականաբար բալել ավելի հետաքրքիր է դարձնում իր էջը, ինչին արձագանքում են նրա հետևորդները մեկնաբանությունների տեսքով, իսկ դերասանը ամենահետաքրքիրներին նամքով պատասխանում է։ Բոլորովին վերջերս Ալեքսանդր Զյաչենկոն Անտրիպրիզային Նադնոմ Դխանի ներկայացումով մտնել էր Ամերիկայի Միացյալ Նահանգներ, որտեղից նամքով տեղադրում էր տեսանյութեր եւ ֆոտոներ, այնպես որ Վաշինգտոնի, Նյու Յորքի, Չիկագոյի, Դալասի, Հյուստոնի, Սիեթլի, Սան Ֆրանցիսկոյի, Լոս Անջելեսի եւ Կանադայի մի շարք քաղաքների տեսարժան վայրերը նրա հետևորդները կարողացան տեսնել ու գնահատել հենց Ալեքսանդր Զյաչենկոյի աչքերով։ Դա ես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Instagram-ում գրանցվեցի, երբ հասկացա, որ այդ էջը կարող է օգնել ինձ աշխատանքի մեջ, ներկայացնել հետևորդներին իմ մարդ տեսակը, իմ հետաքրքրությունները, կարծիքները եւ իհարկե աշխատանքային անցուդարձը։ Հատկապես շատ սիրում եմ տեղադրել էջում իմ ընտանիքի հետ նկարներ եւ տեսանյութեր։ Սարգիս Գրիգորյան։ Քո տեսակը, քո որակը, քո բնավորությունը, քո լրջությունը չկորցնելով հետաքրքիր դարձնես էջը, դու կարծում եմ, որ ստացվեց։ Դրա վառ վկայությունը, որ արդեն 110,000 մաքուր այսպես հետևորդներն են։ Արվեստի բնագավառի մարդկանց եմ ավելի շատ հետևում, ու մեկ էլ շատ մտերիմ մարդկանց, անկեղծ լինեմ, շատ մտերիմ մարդիկ, ովքեր ինձ հետաքրքիր չեն, ես իրենց չեմ հետևում, որովհետև իրենց տեսնում եմ ամեն օր։ Դու էլի առավոտ շուխուր ես անում։ Եհամ ջան։ Պրիվետ ապա։ Դոբրի, ծավալ։ Ոնց է կապը։ Յոլա էլի։ Թերևս բոլորին հայտնի է, որ Instagram-ի անտիրույթում շատ ակտիվ է նաև Սարգիսի եւ Մանոյի կրտսեր դուստրը Յանան, որի էջով դարձյալ զբաղվում է Սարգիսը։ Ես ու Մանոն ոչ միայն ծնողներ ենք հանդես գալիս, այլ նաև պրոդյուսերներ, որտեղ Յանայի համար արդեն 99% պարզ է այդ աղջիկինչով պիտի զբաղվի։ Մենք հիմա իր առաջ լայն, այսպես հորիզոն ենք բացել ու փորձում ենք ինքը ամենտեղ իրան դրսևորի։ Բայց դրա համար մենք փորձում ենք այդ քաղաքականությունը վարել, որ ինքը արդեն փոքր ժամանակվանից այդ հանդիսատեսը հավաքի։ Ու փորձում ենք ինչ-որ հետաքրքիր դարձնել իր էջը՝ տարբեր վիդեոներով, տարբեր փոքրիկ խնդիրներով, որը կհետաքրքրի իր տարիքակիցներին։ Բարև ձեզ, իմ սիրելի պապլիշլիկներ։ Մի փոքր վախենում եմ, բայց պետք է ձի նստեմ։ Յանուկ, ո՞նց է ձյուրը։ Լավ։ Ո՞նց է վախեցած ես։ Իդեպ ուզում եմ արդյոք օգտվելով ես եթերով ասել, սիրելի բարեկամներ, ես իմ 3 երեխաներին եմ սիրում եմ։ Մի ասեք, որ Յանային ինչի՞ էս շատ ուշադրություն դարձնում, մնացել, որովհետև Յանան արվեստի մեջ է մտնում, արվեստի մեջ մտնող մարդը ավելի շատ երևալու կարիք ունի։ Այն երկուսը ուրիշ հետաքրքրություններ ունեն, որոնց չի հետաքրքրում այդպես ու կարիք չկա, որ իրենց լուսաբանեմ հավասարի պես։ Լոգիկա։ Վերադառնանք Սարգիս Գրիգորյանի էջին եւ հասկանանք, ինչ տրամաբանությամբ են նրա էջում հայտնվում տեսանյութեր, ֆոտոներ եւ սթորիներ։
Գրիգորյան Սարգսիս սա դերասանի մասնագիտություն ունեցող մարդու էջա, որտեղ գցում եմ իմ պրեմիերաներից, իմ ներկայացումներից, օրվա անցուդարձից, կարևոր ինֆորմացիա եմ հայտում կապված իմ մասնագիտության հետ, կամ ինչ որ բողոք, ինչ-ինչ հարցի շուրջ։ Իմ վիդեոները 40 տարեկան տղամարդուն հուզող հարցերի մասին են։ Հեծանիվ եմ քշում առողջ ապրելակերպն եմ պրոպագանդում։ Բարելույս բոլորին, այսօր այսպես որոշեցի երկուսի դիրարետանեմ, դա հանցագործություն, հա, հելոք, հատի, հելոք, ասկրով, հրասի։ Սերիալ էինք ուզում անենք, Instagram-ով ունենք, 26 սերիան նկարացում ենք, ուղղակի մոնտաժված չի, 6-7 սերիան, մտանք այդ 6-7 սերիան, հետո ակա ֆիլմը, որ գնաց պրեմիերան, ստոպ տվեցինք, զբաղվեցինք ավելի լուրջ գործով։ Նույնիսկ այդտեղ, հա, փորձեցի մասնագիտական մոտեցում անեմ։ Ստորիմ, օրինակ իմ ամենաշատ դրվող նկարներն են իմ շները, ես իմ շների հետ։ Իմ սպորտզալ գնալը, իմ հեծանի քշելն է դրվում։ Առօրյայից ինչ որ մի նկար, բարի լույս, ասում եմ հաճախակի, կատվիս եմ մեկ-մեկ դնում, մեկ այդպես կնոջս հետ եմ դնում, երեխեքիս հետ եմ շատ դնում, ինքան եմ դնում, որ երեխեքս ասում են, պապ, դե լավ էլի։ Իսկ ինչ սկզբունքով է Սարգիս Գրիգորյանը մտնում իր Instagram-յան էջով ուղիղ եթեր։ Լայ մտնում եմ այն ժամանակ, երբ որ ասելիք ունեմ։ Ես երբեք չեմ մտնի, այսինքն նստեմ ու նայեմ այ բանին կամերային։ Սենց, հա, տեսեց։ Սենց ոնց եմ նայում։ Անդրադառնալով համաշխարհային մեծության ամենից ամենաաստղային Instagram-յան էջերին, կուզեմ նշատակել հոլիվուդյան աստղ Մեթ Բոմերի անունը, ով հանրության լայն զանգվածներին հայտնի դարձավ Բելի Վարեհնիչով կաղմը կարույց հեռուստանովելից հետո, որտեղ մանավորեց գլխավոր հերոս Նյու Կեֆրի ձերը։ Միանգամից նշեմ, որ Մեթ Բոմերը հաճախ չի տեղադրում պոստեր իր Instagram-յան էջում, ավելի շատ օգտվում է ստորի բաժնից, որտեղ հաճախ տեղադրում է լուսանկարներ և տեսանյութեր ընտանիքից, նկարահանման հրապարակից, ինչպես նաև իր մասնակցությամբ ֆիլմերից և հեռուստանովելների անոնսներից։ Շատ հաճախ Մեթ Բոմերը տեղադրում է նաև իր ընթերցած գրքի լուսանկարը և առաջարկում իր հետևորդներին հետևել իր օրինակին, կամ օրինակ առաջարկում իր հետևորդներին դիտել այս կամ այն իրիսկ հավանած ներկայացումը և կիսվել կարծիքներով։ Հատկանշական է ևս մեկ փաստ, որ Մեթ Բոմերի Instagram-յան էջում կարելի է հաճախ տեսնել նաև քաղցրավենիքների լուսանկարներ, և դա այն դեպքում, որ նա հետևում է առողջ սննդակարգին։ ԵՒս մեկ փաստ, Մեթ Բոմերը շռայլաբար բաժանում է լայքեր և մեկնաբանություններ իր հետևորդների լուսանկարների և տեսանյութերի տակ։ Ես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շփերթի մասնակիցներին։ Մինչև սերիալում նկարահանվելը ունեի մոտ 300-400 հետևորդ, սակայն սերիալում հայտնվելուց հետո հետևորդներից թիվը կտրուկ աճեց, ինչը ինձ պարտավորեցրեց լինել միշտ հետաքրքիր նրանց համար։ Հասմիկ Խոջյան։ Instagram-յան էջս բացել եմ, եթե չեմ սխալվում, 2016 թվականին, ուղղակի բացել եմ։ Ու բացելուց հետո նույնիսկ չեմ հիշում, ինչքան ժամանակ չեմ օգտագործել ես։ Ավելի ակտիվ էի Facebook-ում։ Ու ընթացքում երբ հիշում էի Instagram-ում որևէ մի լուսանկար էի տեղադրում, ուղղակի։ Ֆեկտի #followmetoo Սերիալ մտնելուց հետո շատ ավելի ակտիվացավ բնականաբար Instagram-ս ու դա ավելի պարտավորեցնող սկսեց դառնալ ինձ համար։ Ես սկսեցի ավելի հաճախակի անել post-եր, story-ներ անել, որը որ իմ ամենասիրելի բաժինն է հիմա դարձել Instagram-ում։ Ոայ, նայքիս շապալախիցի հետևորներս շատացան։ Ներկապահին Հասմիկի Instagram-յան էջի հետևորդների թիվը կազմում է մոտ 140 000 հոգի։ Հասմիկը հետևում է մոտ 100-ին։ Իմ Instagram-յան հետևորդների համար մի քանի բաժին եմ մտածել, որոնցից մեկը կոչվում է բացահայտող արշավ։ Գնում եմ Հայաստանի տարբեր տեղեր ու այդ տեղի մասին խոսում եմ։ Ու բավականին մեծ արձագանք եմ ստացել այս բացահայտող արշավի հետ կապված։ Yeah.
ուրիշ բաժին եմ մտածել, դա խոհանոցային արշավն է սկսած կոչված։ Մի քանի անգամ եմ արել, բայց մինչև հիմա երբ որ դնում եմ հարցերը, այդ հարցերում միշտ մարդիկ գրում են, բայց երբ ես դու խոհանոցում նորից լինելու։ Слушай, я не знаю, как уместить всё в Instagram, не помещается. Может, как-то подвинуть чуть-чуть. Вообще-то я думала, мы заказали суши, чтобы их съесть. Да. Или ты серьёзно? Հասմիկն անկեղծ խոստովանում է, որ հետաքրքիր բովանդակային նյութեր տեղադրելուց բացի նա հետևում է իր Instagram-յան էջի դիզայնին եւ գունային համադրություններին։ Այս պահի դրությամբ Edge-ը ունի հստակ դասավորություն, այսինքն պետք է երկու հատ նույն տիպի նկար լինի եւ մեջտեղում ուրիշ կարող է լինել։ Դրա համար, եթե որևէ լուսանկար, որևէ նկարվում եմ ու այդ պահին հավանում եմ մտածում եմ, որ կարելի է գցել Instagram, անպայման ուզում եմ այդ տեսակի մեջ ունենալ նաեւ երկրորդը։ Հասմիկը գտնում է, որ շատ ճիշտ է պահել ինտերակտիվ կապ հետևորդների հետ։ Երբեմն տալիս եմ հարցեր իմ հետևորդներին, երբեմն ինքս եմ որոշակի ինչ-որ բան գրում, որ իմ մասին ինչ-որ բան իմանան։ Օրինակ հարցերից սկսած, ինչ գույն եք դուք սիրում, վերջացրած, ում հետ եք անցկացնելու վիքենդը։ Ու նկարի հետ առանձնապես կապ չունի կարևոր է երբ է տեղադրվում նկարը, այսինքն եթե օրինակ ես նկարը տեղադրում եմ շաբաթ օրը առավոտյան, ինձ հետաքրքիր է իմ հետևորդները ինչպես են անցկացնելու իրենց շաբաթ կիրակին։ Մեկնաբանությունները անպայման նայում եմ, աշխատում եմ բոլորը լայքել, չնայած Instagram-ը քուլ չի տալիս քեսից, որովհետև երբ որ շատ ես լայքում բլոկ անում։ Լայքնի մի ֆոտո։ А ты на мой комментарий ответь. Հասմիկի էջն իր հետաքրքրությամբ եւ ակտիվությամբ գրավեց նաեւ թուրքական հակերների ուշադրությունը։ Անցյալ տարի մայիսին Instagram-յան էջս ադրբեջանական հակերները գողացան։ Ուզում եմ մտնեմ Instagram ու չեմ կարողանում։ Հետո երբ որ ուրիշի էջով տեսա, որ դա ադրբեջանցիներն են արել ու փոխարենը տեղադրում են Հայաստանի վառված դրոշ, իսկապես մեծ ստրես էր, որովհետև ինչ ուզում եք արեք, մենակ ոչ այդ տեսակ բաներ խնդրումը։ Հետո Instagram-յան էջս շատ մարդիկ փորձեցին հետ բերել ու նրանցից մեկի միջոցով ստացվեց։ Շարունակելով ռուսական շոու բիզնեսի ամենից ամենաազգային Instagram-յան էջերի թեման, կուզեմ հիշատակել նաև ռեփեր Թիմոթի անունը։ Թիմոթի գլխադրի փոխարեն տեղադրված է նրա հիմնած բրենդը, ինչը նշվում անում է որպես գովաստյուն չհնչի, քանի որ մեզ մոտ Հայաստանում էլ այն արդեն ներկայացված։ Փաստեմ, որ Թիմոթի էջին հետևում է 14.5 միլիոն մարդ, այն դեպքում որ նրա ուշադրության կիզակետում են ընդամենը 240 Ինչպես եւ ցանկացած ռեփեր, Թիմոթին եւս սիրում է շքեղ կյանք եւ այդ ամենը ակնհայտ երևում է նրա Instagram-յան էջից։ Շքեղ ավտոմեքենաներ, ինքնաթիռներ, նավեր, աշխարհի ամենահեղինակավոր, ամենաէլիտար ու ամենագեղեցիկ տեսարժան վայրեր, այդ ամենը տեսանյութերի ու լուսանկարների տեսքով նա ներկայացնում է իր էջում, ինչպես նաեւ հաճախ տեղադրում է լուսանկարներ եւ էջ եւ տեսանյութեր իր աղջնակի մասնակցությամբ, ինչպես նաեւ իր համերգներից ֆոտոներ եւ տեսանյութեր։ Միաժամանակ առաջ Թիմոթին տեղադրեց իր Instagram-յան էջում Միլանի ամենաէլիտար շենքերից մեկի ֆոնի վրա Bosco Vertical, սա երկու շենք են բնակելի, որոնք ամբողջությամբ պատված են թփուկներով եւ ծառերով։ Տեղադրեց այդ լուսանկարը եւ խորագրեց այն խնդրանքի տեսքով, որպեսզի նմանատիպ շենքեր կառուցվեն նաեւ Մոսկվայում։ Դες ես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Instagram-ը չէ որ որոշում է մեր կյանքը, դրանով չեմ տարապում։ Կարևորը իրական կյանքում ով ես եւ որքանով հետաքրքիր ես իրական հետևորդներին եւ երկրպագուներին։ Instagram-ն ուղղակի ինձ համար գործիք է՝ ներկայացնել իմ աշխատանքը եւ կիսվել նորություններով։ Լիդուշիկ։ Չեմ օգտագործում Instagram-ը որպես ուշադրություն գրավելու, հետաքրքիր տոնց ֆոտոներ կամ վիդեոներ չեմ տեղադրում, այլ միայն գործնական։ Նույնիսկ այս story ասվածը ես շատ-շատ քիչ եմ օգտագործում, քիչ եմ լինում ուղիղ եթերներում։ Վերջին անգամ հենց Ֆրանսիայում էլ եղել եմ ծննդյանս օրը, երբ որ բարձրացել էինք Էֆելյան աշտարակի գագաթին, որպեսզի հետևորդներս տեսնեն, թե ինչքան գեղեցիկ է վերևից Փարիզը, ինչպես նաև շնորհավորում էին իհարկե ընթացքում եւ ասում էին, որ շատ հաճելի եթեր, ուղիղ եթեր եմ ունեցել Էֆելյան աշտարակի գագաթից։ Երբ որ կտրել էի մազերս, ակնոցներս արդեն լիովին հանել էի, կերպարային փոփոխություն էի ստացել, սկզում ինձ դրսում չէին ճանաչում։ Երբ որ հետո սկսեցի ակտիվանալ ֆոտոներով, ինչ-որ վիդեոներով, անընդհատ այդ հենց նույն ստորի ասվածը, սկսեցին արդեն որոշ չափով հիշել, ֆիքսել, որ իմ կերպարը արդեն սա է։
Լիդուշիկի Instagram-յան էջի հետևորդների թիվը նկարահանման պահին կազմում էր 57,500 մարդ։ Իսկ ում է հետևում Լիդուշիկը։ Ես հետևում եմ 295 հոգու։ Կան էջեր, որ անգամ չեմ էլ հետևում, բայց ամեն օր ստուգում եմ։ Ստուգում եմ հիմնականում դրսի համաշխարհային երգիչ երգչուհիներին, իսկ մեր հայտնիներից հետևում եմ Ավետ Բարսեղյան, Սիլվա Հակոբյան, Կարեն Սևակ, Մանե Հակոբյան։ Ես լուրջ պահեք, ինչի կարող է պատահի, մեզ հետևում են։ Լիդուշիկի էջին հետևելով ակնհայտ է դառնում, որ նա այն Instagram-յան օգտատերերից չէ, ով իր ողջ կյանքը սթորիների, ֆոտոների եւ տեսանյութերի միջոցով ներկայացնում է իր հետևորդներին։ Ես այնքան դժվար post գցող մարդ եմ։ Առորյան նկարները մի քիչ դժվար եմ հրապարակում, ինչ որ չի ասի, ասենք տեսահոլովակի համերգների շրջագայությունների նկարները։ Հիմնականում շնորհավորում եմ իմ սթորիների մեջ հայտնիների, ասենք տեսահոլովակները, չգիտեմ, երկերը, բայց ոչ, ասես, վայց ես արտնացավ, այ ես ասես։ Կամ էլ լինում են, եթե տենց անում եմ այդպիսի սթորներ, թող ուղակի զվարճանքի համար։ Օրինակ, ասեմ, Ֆրանսիայում այն տանը, որտեղ որ ես ապրում, ապրելու էի 1 ամիս, այդտեղ սառնարանում ենք շատ ուտելիք էին վերել, որ ես դեց որոշեցի, որ ես այս պետք է հարաբարակեմ այդ ամբողջ սառնարան իր քաղցրավենիկներով, իր ուտելիքներով, եւ դա հարաբարակեցի։ Ֆեկտի OMG Dr. Pepe. Լիդուշիկն անգեղծ խոստովանում է, որ նրա Instagram-յան էջի միջոցով նա պարբերաբար ստանում է գործնական հետաքրքիր առաջարկներ, որոնց որոշ մասը դառնում են իրականություն։ Օրինակ, վերջի հենց շրջագայությունս եղել է, կապվել են ինձ հետ Instagram-յան էջի միջոցով։ Ես տրամադրել եմ տատիկի երեխոսը համար, նրանք զանգահարել են, պայմանավորվել են, եւ ես մեկնել եմ Ֆրանսիա։ Instagram-ով չի որոշվում մեր բոլորի կյանքը, ժողովուրդ ջան։ Անպայման չի ունենանք, չգիտեմ, մեծ թվով հետևորդներ։ Тут 12 лайков, а тут 13. Тут 12, а тут 13. Կառնակերը ռուսական շոու-բիզնեսի ամենից ամենաազգային Instagram-յան էջերի թեման կուզենի շատակել նաև սկանդալային հաղորդավարուհի, երգչուհի եւ դերասանուհի Օլգա Բուզովայանը։ Այսօր արդեն դժվար է ասել, թե ինչը բերեց նրան սուպեր կուպեր պոպուլարություն, նրա մասնակցությունը Դոմ 2 սկանդալային հեռուստա ռեալիթի շոուում, թե նրա անհավանական ակտիվությունը Instagram-յան էջում։ Բանն այն է, որ նրան հետևում է 16.5 միլիոն մարդ։ Օլգա Բուզովան իսկապես շատ ակտիվ է Instagram-ում, նա ներկայացնում է այնտեղ իր ամբողջ օրը։ Բոլորովին վերջերս էլ տեղադրեց մի տեսանյութ իր մասնակցությամբ, նա մասնակցել է Fort Bart էքստրեմալ հեռուստախաղին, որտեղ նրան բաժին էր հասել մի փորձություն օձերի հետ։ Այդ տեսանյութի մեկնաբանության հատվածում Օլգա Բուզովան արեց անկեղծ խոստովանություն, որ նա ծայրաստիճան շատ վախենում է օձերից եւ այն փորձությունը եւ այն զգացողությունները, որ նա ապրեց հարյուրավոր օձերի հետ փակ տարածության մեջ, չի կամենա անգամ իր ճշնամուն։ Հայ հոյանքներ, լաց, վախ օձերից, փակ տարածությունից, բարձրությունից, այդ բոլոր էմոցիաների ներքո ես շարունակում էի կատարել առաջադրանքը եւ ի վերջո գտա խնամքով պահված բանալին, անկեղծ խոստովանեց Օլգա Բուզովան։ Ես քեզ շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Իմ առաջին Instagram-յան էջը բացել եմ 2012 թվականին, որտեղ սկսեցի տեղադրել իմ cover կատարումները։ Էջս բավականին ակտիվ էր, սակայն սերիալում հայտնվելուց հետո իմ հետևորդների քանակը կտրուկ աճեց, սակայն բոլորովին վերջերս այդ էջը կոտրեցի։ Դիանա Մխիթարյան։ Մասնակիտությամբ երգչուհի եմ, փորձում եմ ինչ-որ մի կերպ ցույց տալ այն, ինչով ես սիրում եմ զբաղվել։ Այդպես հետևորդները շատացան, հետո եկա կաստինգի եւ սկսեցի նկարահանվել անհասցե սերիալում։ Ինչպես մտնում ենք, հետո մեր նկարներն են կպցնում, ու եթե լավ նկար ես ունենում, մեկնաբանություններ են գրում մարդիկ, հետևողները շատանում են։ Լավ, բայց քո օգուտը սերիալից ո՞րն է։ Դե հայտնի ես դառնում առանց ինչ-որ բան անելու, ու հետո կարող եմ մի օր ծավի թատրոնից քեզ նկատեն ու կանչեն ներկայացումներում խաղալու ու դառնաս դերասան։ Արդեն ավելի շատ նորից սկսեցին հետևել իմ էջին։ Ունեի
14000 հետևորդ, սերիալում խաղալուց հետո դարձան 50000, բայց օրեր առաջ տեղի ունեցավ շատ վատ բան։ Թուրքերը գողացան իմեջը, որը ես չկարողացա հետ բերել։ Շատ տխուր էր իմ համար։ Դավ մենյա ստարուշկա եւ պիչալի։ Այդ թուրքը շատ վատ բաներ էր անում իմեջում, շատ։ Վիդեոներ էր տեղադրում, իրաց թուրքական երգով ուղիղ եթեր էր անում։ Հետո ինքը տեսավ, երբ որ հետևորդները զգնալով քչանում են, բռնեց հետ բերեց Edge-ս ու ասեց, ես վերադարձա իմ նկարով, բայց իրականում դա ես չեմ եղել ու բոլորը սկսեցին ինձ զանգահարել։ Ջան ջան, Edge-ը վերադարձրել ես, ասում եմ, ոչ, դա ես չեմ։ Ես TikTok Edge-ել ունեմ, TikTok-ով փորձում եմ իմ հետևորդներին տեղեկացնել, որ դա ես չեմ ու ինչ որ չափով դա մոտը ստացվեց։ Շատ տհաճ պահեր ապրեց Դիանան իր Instagram-յան Edge-ի չարաբաստիկ այս պատմության պատճառով, սակայն կյանքը դրանով չավարտվեց եւ նա բացեց նոր Edge։ Նկարահանման պահի դրությամբ նրա հետևորդների թիվը կազմում էր մոտ 5000 հոգի։ Հիմա բացել եմ նոր Edge ու իմ ֆաների միջոցով իմանում են, որն է իմ նոր Edge-ը ու սկսում են հետևել այդ Edge-ից։ Իրանք բացել են խումբ, որի մեջ իրանք շփվում են, ինձ էլ մեջն են ներբերել, որ ես տեղյակ լինեմ ամեն ինչից, ինչը որ իրանք անում են։ Հուսամ, որ նորից այդքան շատ մարդ նորից ինձ կգտնի ու կհետևի։ Ես մի հետևողի դեմքը ինչի ա փակ։ Դե ինքը փակել է, որ ոչ մեկ չիմանա ինքովը։ Դրա իրավունքը ունի։ Ինի ասա։ Բայց ուրին էս էլ փակ պրոֆիլը, հա։ Հետևում էի իմ անցած Edge-ում 92 հոգու, իսկ հիմա ոնց որ հետևում եմ 33 հոգու, որովհետև նոր եմ բացել, ում հիշում եմ ընթացքում, հետևում եմ։ Ավելի շատ աշխատում եմ հետևել մեր ընդհանուր թիմին, որովհետև ամեն ինչը լինում է իրենք անում են սթորիներ, որը որ հենց սերիալից է, որպեսզի ես էլի տեղադրեմ իմ Edge-ում եւ այլն, որ մենք անընդհատ կապեր ունենանք իրար հետ։ Հետևում եմ բարեկամներիս, հետևում եմ ընկերուհի։ Այդ ամենին Դիանա Մխիթարյանը հավելեց. Ես շատ ակտիվ եմ Instagram-ում, անչափ շատ ակտիվ եմ, կարող է օրվա կեսը ես անցկացնում եմ Instagram-ում։ Դեռ ունեմ 5 նկար տեղադրած, ավելի շատ անում եմ սթորիներ։ Այսօր արել եմ արդեն սթորի, գալուց էստեղ, վերջում էստեղ էլ կանեմ սթորի։ Ամենից ամենան շնորհակալ եմ եթերը եւ բոլոր նրանք, ովքեր հենց այս պահին միացան մեզ, ուզում եմ տեղեկացնել, որ այսօր մենք խոսում ենք ամենից ամենաաստղային Instagram-յան Edge-երի մասին։ Շատ հետաքրքիր բացահայտումներ դուք արդեն բաց եք թողել, սակայն ոչ պակաս հետաքրքիր մանրամասներ սպասում են մեզ արջևում։ Մնացեք մեզ հետ։ Մինչ մոր խոստումը հերոստասերիալում հայտնվելը իմ Instagram-յան Edge-ը փակ էր, սակայն սերիալից հետո աշխատանքային նկատառումներից ելնելով այն բացեցի։ Արմեն Հակոբյան։ Մենակ ընկերներս էին հետևորդներս, մոտ մի 200 քանի հոգի։ Edge-ս փակ, սաղանձնական սթորիներ, նկարներ։ Դրանից հետո, որ սկսեցի արդեն սերիալում նկարահանվել, Edge-ս բացեցի ու գնալով սկսեցին շատանալ։ Հիմա երևի մոտ 7000-ի կարգի է։ Շատ անձնական բաներ էլ չէի գցում, որովհետև տարբեր մարդիկ էին նայում, բայց լավ է, Instagram-ը մի հատ բան ունի, որ լավագույն ընկերների տարանձնացնում ես, էլի։ Այսինքն հիմա էլ իմ հարազատ շատ մոտիկները կան, որ ինչ որ բաներ կա, ուզում եմ սթորիում մենակ իրանք տենան, ելի առանձնացնում եմ իրանք, մենակ իրանք տենում են։ Ես շատ մարդկանց եմ հետևում, ընկերներիս եմ շատ ակտիվ հետևում, մեր սերիալի ամբողջ անձնակազմին հետևում եմ պարտադիր, որ մեր հայ հումորային հայտնի մարդկանց եմ հետևում, դրսի մարդկանցից տենց չեմ հետևում, բայց լինում ասենք իմանում եմ թազակին օյա դուրս գալու կամ չգիտեմ թազա ինչ-որ համեր գալինելու, մտնում եմ այդ մարդու հետ էջը, նայում եմ, դուրս եմ գալիս, բայց ոչ չեմ հետևում, որովհետև ես չեմ սիրում սթորիների կողքը, որ կարմիր բան լինում է, պարտադիր պետք է նայեմ, իսկ որ շատ մարդա լինա, այդքան Արմենն անգեղթ խոստովանում է, որ իր Instagram-յան Edge-ի հետ կապված սկսել է վարել որոշակի քաղաքականություն՝ նախ դիզայնի, գունային համադրությունների եւ իհարկե բովանդակության առումով։ Սկզբում շատ խառն էի սկսում տեղադրել նկարները, բայց ես վերջում արդեն մի քանի հատ ֆոտոսեսիայի գնացի, սկսեցի Edge-ս ինչ-որ հետաքրքիր դիզայն տալ, 3 հատ նկար անգույն, 3 հատ նկար կանաչ հագուստով, 3 հատ սպիտակ, ու տենց էլ բարային վիդեոներ եմ սկսել հիմա շատ տեղադրել իմ բարած վիդեոներից, շատ էին անձնականով գրում, որ գոստորի տեղադրի քո բարերից բան։ Եթե գնում եմ նկարանման հրապարակ, պարտադիր ընտրեց սթորի նկար։ Արմենն անկեղծ խոստովանում է, որ սիրում է նաև որոշակի ինտրիգային պահեր մտցնել իր Edge-ում։
Շատ եմ անում նենց սթորիներ կամ նկարներ, որ մարդկանց մոտ հարցական մնա, էլի, ես խիստ հենց այլ կոնկրետ Վահագի հետ կապված, թե ոսի, ես մի սերիամ կրակեց իրա վրա, հենց այդ կադրը սթորի արեցի, որ կրակում եմ իրա վրա, ուտր հենց հետո սևացավ ամեն ինչ բան, քանի որ թե ոսը կերպարով ինքը վատ կերպարա, դրանից հետո բոլորը մտնում գրում էին, «Ա, ինչ լավ է կրակեց իր զմեռնում ա չէ բան»։ Ոչ մեկին չի պատասխանում, իրականում ինչ ա դնում անում, ա թե ոսը թե չի անում։ Այս վերջում իմ սիրո պատմությունն է, իմ հատ հատված է արել, որ ես տրակտորով մանեմ գալիս, մենակ ես եմ տրակտորի մեջ ու գրել ինչ կարծիքներ էլ, ես ինչա, մի հատ կարծիք կար, որ ավելա ծիծաղելիներ, այդ ստորի արեցի, գրել էր իրականություն ինձ ավերցրած։ Ուզում եմ դիմեմ այդ մարդու, ապրես դու շատ խնդալու երկու ասաց է։ Ինստագրամյան էջ բացել եմ հարկադրաբար, քանի որ պարզվել էր, որ ինչ-որ մեկն իմ անունով, ազգանունով էջ է բացել, Սիլվի Բարկովա։ Երբ որ ես մտա Instagram, տեսա իմ անունով շատ շատ էջեր կան եւ իմ Facebook-յան էջում էլ գրեցի, որ սա է իմ Instagram-յան էջը, բայց երբեք չեմ իմացել Instagram-ը իրենից ինչա ներկայացնում, չեմ հասկացել իր առավելությունները, թերությունները, թե ինչ ֆունկցիա է ինքը կատարում։ Երբեք չեմ զբաղվել իմ Instagram-ով, այսինքն երբ որ դուք մտնեք իմ Instagram-յան էջ, կտեսնեք այնտեղ մի նկար կա, որը գցել եմ 2015 թվականին, հաջորդը արդեն հաջորդում է 2016 թվականին, ու հետո եկան արդեն դոմինոյի նկարահանումները, փոքր-փոքր հատվածներ տենց վագներ էի գցում ենտեղից հումորային, դա արդեն երևի 2017 թվականների։ Միկ ջան, այսօր ինչ օր է? Դե, երևի շաբաթ է, բայց դա ի՞նչ կապ ունի մարտի հետ։ Զբաղվել եմ Instagram-ով, կարելի ասել մի քիչ ակտիվ երևի ամուսնությունիցս հետո, որովհետև հենց ամուսնությունիցս հետո իմ Instagram-յան follower-ների բանակը շատացավ։ Երբ որ հարսանեկան նկարներս գցեցի, նոր արդեն որ մարդիկ սկսեցին ինձ հետևել եւ այլն եւ այլն, այնտեղից արդեն սկսեցին հոլովակներ նկարահանել հետաքրքիր։ Պատմել Հնդկաստանի ինչ որ ավանդույթների մասին, բազմաստվածության մասին, ցույց տվեցի գեղեցիկ վայրեր, ցույց տվեցի ձյունը Հնդկաստանում, այդպես մարդկանց սկսեց հետաքրքրել։ Մարդիկ խնդրում էին, որ ես նկարեմ իմ բնակարանը, ու երբ որ ես գնամ Հնդկաստան կնկարեմ։ Ներկայումս Սիլվի Instagram-յան էջին հետևում են մոտ 25,000 հոգի։ Ինչը վերաբերում է դերասանուհուն, ապա նա հիմնականում հետևում է անգլերենի դասընթացների եւ մի շարք այլ անգլալեզու էջերի։ Եթե ես ամեն օր տեղադրեի իմ Արորյան իմ Instagram-ում, երևի թե իմ ֆոլոուների քանակը լիներ շատ-շատ, որովհետև ես իմ ֆոլոուներից երևի ավելի շատ նամակներ եմ ստանում, որ ինչ կլինի ցույց տվեք ձեր Արորյան, ինչ կլինի հաճախ նկարներ գցեք, հաճախ ստորիներ արեք։ Опять эта Мария Вэй, она постит фото каждый божий день. Հիմա նոր-նոր սկսել եմ անել, որովհետև նամակները իսկապես շատ-շատ են, կդառնամ բլոգեր Instagram-ում։ Հայկա հնդկական։ Այդ ամենին Սիլվի Բարկովան հավելեց։ Երբ որ ընկերուս հետ խոսում էի, ինքը շոկոլադների բիզնես անում, ինձ խնդրեց, ասեց Սիլվի, մի երկու քո դերասանուհի ընկերներին ասես, ես ուզում եմ իրենց նվիրել, որպեսզի իրենք գցեն ստորի կամ իրենց սայթ, որպեսզի մարդիկ իմանան այդ շոկոլադների մասին։ Այն մի երկու ընկերների հեռախոսահամարներ իրեն տվեցի, ես այդ ժամանակ Հնդկաստանում էի, ու հետո երբ որ ես եկա Հայաստան ու հանդիպեցի իրեն, մենք զրուցում էինք, ասում ասի Սիլվի, ասում գիտես չէ, ես իմ շոկոլադները մի երկու այլ դերասանուհիների ուզում էի տալ, ու հետո ես իմացա, որ իրենց ֆոլոուները լցրած են։ Որիս կողքի ցեղից արաբ պատպիշչիկներ ես լցել։ Արաբ ֆոլոուերներ ես լցել կոկո։ Փաստորեն հիմա այդ խապկանքներն էլ ալինում, այդպես ինքը իր շոկոլադները չտվեց, ասացի լավ արեց, կտասից։ Եվս մեկ մասնակից մնաց ներկայացնել ձեր ուշադրությանը, ով անկեղծ խոստովանելու է իր Instagram-յան էջի մանրամասների մասին, եւ ես առանց չարաշահելու ձեր համբերությունը հանձնում եմ եթերը նրան, մնացեք մեզ հետ։ Անկեղծ խոստովանեմ, որ Instagram-ում ակտիվությունը սկսվեց մոտ 3-4 տարի առաջ, երբ հասկացա, որ 21-րդ դարում կապը երկրպագունների հեռուստադիտողների հետ պետք է պաշտպանել հենց սոցկայքերի, այդ թվում նաև Instagram-ի միջոցով։ Յանա Դանիելյան։ Միշտ ծերծ է մնացել իմ մասին շատ խոսել։ Պահել եմ այնպիսի մի տեղ, որ ոչ ոք չկարանա դրան ձեռք տալ, որովհետև այսօր ընդամենը 1 կամ 2 բառով մարդուն կարող են վիրավորել։ Իս նկարի տակ էս ի՞նչ ա գրած։ Ես ուղղակի որոշեցի, որ որոշ ձևով պետք է կապ պահել հեռուստադիտողի հետ, երկրպագուների հետ, եւ ես սկսեցի քիչ-քիչ կիսվել ինչ որ չափով, շատ փոքր մասնիկով իմ կյանքի, մեր կյանքի, բայց ամեն դեպքում ես տալիս եմ այն ինֆորմացիան, որը թույլ եմ տալիս, որ մարդիկ իմանան։
Ֆիֆտի Մոտ ծանրի դիմի պատարյալ մի ծիծաղկի։ Լայք Յանայի Էջին հետևելով հասկանալի է դառնում, որ նրա յուրաքանչյուր տեղադրած ֆոտոն, տեսանյութը կամ սթորին ունեն որոշակի ասելիք, պարունակում են ինֆորմացիա, այսինքն ունեն որոշակի տրամաբանություն։ Չեմ հասկանում, օրինակ, այն օգտատերերին Instagram-ի, ովքեր ամեն ինչ ուտելը, քնելը, լողանալը, չգիտեմ, սափրվելը, ամեն ինչը, այսինքն հեռախոսը փաստորեն չի դրվում ձեռքից, մի ձեռքով այդ մարդը ապրում։ Կամ ինչ-որ հատուկ սարքավորումներ կան իր վրա փակված, որ նկարվում այդ ամենը։ Ես չեմ կարող այդպես անել։ Instagram. Я забыла на Instagram. Та съёмка для клубнички начинается. Դա էլ ունի տրամաբանական իհարկե բացատրությունը, որ այդ մարդիկ ուղղակի աշխատում են։ Այդ մարդիկ կոնկրետ Instagram-ով են գումար վաստակում եւ ապրում են Instagram-ով։ Я живу для Instagram-а. Այդպես ես չեմ կարող լինել։ Ես միշտ ցուցադրում այն ինչ կա, եթե չգիտեմ, ված իրավիճակի մեջ եմ գտնվում, ես ասում որ ված իրավիճակի մեջ եմ գտնվում, կամ եթե շատ լավ բան է պատահել, ասեմ շատ լավ բան է պատահել։ Այսինքն անկեղծություն, այ դրան կարող են հանդիպել image-ում։ Եմ իմ ընտանիքի հետ շփումը, Ադելիս օրեցօր մեծանում է։ Ամեն օր ավելի հետաքրքիր կերպար է դառնում ինքը իրանով։ Դրանով եմ կիսում, որովհետև հպարտանում եմ հենց իմ աղջկանով, իմ ընտանիքով, իմ ամուսնով, իմ աշխատանքով, իմ գոհեկաներով, այսպես։ Դրա մասին է image-ը։ Եթե օրինակ իմ հետևորդները խորհուրդ են հարցնում, ես ոչ մեկին չեմ մերժում, երբեք։ Ինչ հարց ինձ տալիս են, ես բոլոր հարցերի սիրով պատասխանում եմ։ Ես լայֆ է սանում աղջի։ Հա, լավ եմ անում։ Նկարահանման պահի դրությամբ Յանայի հետևորդների թիվը կազմում էր մոտ 42,000 հոգի։ Իսկ ո՞ւմ է հետևում Յանան։ Երբ ես մտնում եմ Instagram, ինտերնացիոնալ Instagram, այսինքն հայեր համարյա չկան։ Իմ ամուսինն է, իմ այսպես բարեկամական շատ մոտիկ մարդիկ են, ու շատ մոտիկ ընկերներ, եւ վերջ։ Հիմնականում մոտերկրյա շոու բիզնեսին պատկանող հետաքրքիր քաղաքական դեմքեր, ոչ մեր հայկական։ Այդ ամենին Յանա Դանիելյանը հավելեց։ Կան մեր երկրում երկու կատեգորիայի մարդիկ, ովքեր որ պահում են Instagram-ը նայելու նախանձելու համար, եւ կա մի տեսակել մարդկանց, որոնց կարծում ես եմ պատկանում, որ Instagram-ը դա մոտիվացիայի աղբյուր է։ Ինձ համար Instagram-ը գեղեցիկ լուսանկարներով ալբոմ լինի, որը դες բացում ես, նայում ես, ասում ես, ինչ կարելի է ընտրել կյանքին։ Եկել է պահ ով է նախորակի, որի շրջանակներում մեր մասնակիցները պետք է գուշակեն, թե որ հայտնի մարդու ոչ հայտնի ուսանկարն եմ ներկայացնում նրանց ուշադրությանը։ Իդեպ նրան դուք սիրելի ռուստադիտողներ ունեք հնարավորություն մասնակցել մեր այս խորագրին, ուղարկելով հայտնի մարդկանց ոչ հայտնի ուսանկարները մեր Facebook-յան պաշտոնական էջին, որն է ամենից ամենաստղային շուկերտ։ Տեսք ամենահետարքիրները ես բնականաբար կներկայացնեմ եթերում։ Եվ այսպես, այսօրվա մեր մասնակիցները պետք է գուշակեն, թե որ հայտնի մարդն է այսօրվա ով է նախ օրագրի հերոսը։ Չէ, չասեք Ալպաչինոն է։ Չէ, չէ, դեմի ասա։ Ալպաչինոն։ Հա, ես գիտեմ ինքը ով է։ Ես ասեմ, զրախ ու որտեղ եմ տես։ Բանդերաս։ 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 Չէ, դնել եմ շայնց հետո բոլորի փոքր ժամանակվա նկարներ նայեմ։ Ահա այսպեսին էր մեր այսօր վաշակերտը հետաքրքիր ու բովանդակալից բացահայտումներով։ Եվ այդ ամենին թերևս ավելեմ, որ Instagram-ը իսկապես շատ կարևոր բան է դարձել մեր կյանքում, այն տալիս է ցույց տեղեկություններ համաշխարհային մեծության աստղերի, հեղինակավոր մարդկանց կյանքի վերաբերյալ եւ այդ ցույց տեղեկությունները հենց նրանցից։ Իհարկե այդ ամենը շատ լավ է, սակայն չպետք է կորցնել չափի զգացողությունը եւ հետաքրքրությունը իրական կյանքի նկատմամբ, չէ՞ որ Instagram-ն այնուամենայնիվ վիրտուալ կյանք է։ Իսկ ինձ մնում է միայն ասել, որ հաջորդ շաբաթը մեզ սպասում է շատ հետաքրքիր մի անվանակարգ, այնպես որ ակտիվ հետևում ենք անոնսներին, բացահայտում անվանակարգը, շքերթը եւ իհարկե սրտադրող սպասում մեր հաջորդ եթերին։ Իսկ մենք հանդիպենք արդեն հաջորդ Կիրակի ամենից ամենաժամանցային եթերում։ Հաջողություն։